Բարև ձեզ, բարի գալուստ հանրային հեռուստաընկերություն։ Ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի շրջանակում առաջին ալիքը հայտնի ֆրանսախոս մարդկանց հետ հարցազրույցների շարք կիրականացնի։ Մեր հյուրն այսօր ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության գլխավոր քարտուղար Միկայել Ժանն է։ Բարև ձեզ, Բարև Հասմիկ։ Շնորհակալություն մեզ հետ լինելու համար։ Բացի ՖՄԿ քարտուղարի պաշտոնը զբաղեցնելուց դուք նաև լրագրող եք։ Գիտեմ, որ աշխատել եք Կանադայի հանրային հեռուստաընկերությունում։ Ֆրանկոֆոնիան իր ուշադրության կենտրոնում է պահում կանանց առաջադիմության հարցը։ Խոսեք ձեր հաջողության փորձից, խորհուրդ տվեք կանանց ինչպես հաջողել։ Ես կարծում եմ, որ կին ծնվելը եւ կին լինելը արդեն իսկ պայքար է, ու կանայք դա լավ գիտեն։ Մեր ողջ կյանքի ընթացքում մենք պետք է մեր բոլոր ջանքերը գործադրենք մեր իրավունքները պաշտպանելու համար, խտրականության դեմ պայքարելու համար եւ նույնիսկ վատագույն դեպքերում մեր հանդեպ բռնությունների դեմ պայքարելու համար։ Այս խոսքերն ասում եմ, որովհետեւ տատիկիս փորձառությունն է աչքիս գալիս։ Նա միայնակ է մեծացրել իր 5 երեխաներին, այրի էր։ Նա ամեն ինչ արել է, որ բոլոր զավակները դպրոց հաճախեն, որ կրթություն ստանան։ Եվ դա արել է իր կարի մեքենայի վրա կռացած, զգեստներ կարելով, որ հետո վաճառի շուկայում։ Մորս օրինակը եւս։ Նա վտարանդի էր։ Մենք, ինչպես եւ հազարավոր այլ ընտանիքներ, ստիպված էինք փախչել Հայիթիի իմ ծննդավայրի բռնապետական վարչակազմից։ Հայտնվեցինք Կանադայում, քաղաքական փախստականներ էինք։ Մայրս միայնակ մեծացրել էր իր 2 երեխաներին եւ բացառիկ քաջությամբ։ Նա մեզ տվել է արժեքների եւ պարտավորությունների գիտակցումը։ Մայրս ինձ փոխանցել է նաեւ ֆեմինիզմի արժեքները։ Տարիներ շարունակ ես այն կանանց շարքում էի, որոնք ստեղծեցին ընտանեկան բռնության զոհ կանանց եւ նրանց երեխաների համար հրատապ ապաստանների ցանցը, որը դարձավ կանանց տանիք տրամադրող ամենաընդարձակ ցանցը համայն աշխարհում։ Ես դարձա Մոնրեալի համալսարանի իտալերենի եւ գրականության դասախոս։ Իտալերեն անսպասելի մի բան էր սևամորթ կնոջ համար, որը դասերի առաջին օրը մտել էր լսարան եւ անմիջապես ուսանողները նայում էին իրենց ծրագրին ու մտածում, որ շփոթել են լսարանը, որ սա անհնար է։ Ու ես սկսում էի դասը կատարյալ իտալերենով, որովհետև արտակարգ լավ էի խոսում այդ լեզվով։ Ու նրանք հասկանում էին, որ ես եմ դասախոսը։ Այսպիսով անմիջապես իմ օրինակով ցույց էի տալիս նրանց, որ կարելի է մեկ այլ մշակույթ յուրացնել, այդ երկրում ծնված չլինելով։ Հետո նաև դարձա լրագրող։ Իսկ այնուհետև 2005-ին նշանակվեցի Կանադայի գլխավոր նահանգապետ եւ գերագույն գլխավոր հրամանատար հնգամյա մանդատով։ Bravo vraiment. Vous avez dit que vous connaissez très bien qu'est-ce que c'est que l'immigration. Ասացիք, որ լավ գիտեք, ինչ է նշանակում լինել փախստական, ինչպիսի ցավ է հայրենիքից ստիպված հեռանալը, ճիշտ այնպես, ինչպես հայերը։ Quelles émotions vous éprouviez à cette époque quand votre famille avait Երբ տեղափոխվում էիք Կանադա, ինչ հույզեր ունեիք եւ ինչ ապրումներ ունեցաք, երբ հայցելեցիք հայոց ցեղասպանության հուշահամալիր։ C'est très juste de ramener ma propre expérience à l'expérience. Շատ տեղին է իմ անձնական փորձառությունը հայերի ունեցածի հետ համեմատելը։ Շատ հայցիներ զոհ են գնացել բռնապետական ռեժիմին։ Խոսքը վերաբերում է ավելի քան 300,000 զոհի։ Եվ իմ ընտանիքը պատկանում է այն հազարավորներին, որոնք հալածանքների են ենթարկվել։ Հայրս ձերբակալվել է, կտտանքների ենթարկվել։ Ես տեսել եմ ծայրահեղ ցավագին բաներ, ներառյալ երեխայի մահ։ Երբ ստիպված էի փախչել Հայիթիից ընտանիքիս հետ, 10-11 տարեկան էի։ Տեսել եմ հրապարակային մահապատիժներ, տեսել եմ ինչպես են մարդիկ անհետանում։ Գիտեմ, թե ինչ է բռնաճնշումը եւ գնալ դեպի անհայտություն, ստիպված լինել կյանքդ զրոյից սկսել։ Là où l'on arrive sur ce que nous sommes. La question d'intégration. Ինտեգրման խնդիրը։ La question aussi de Ինտեգրման խնդիրը։ Մայրս ուսուցչուհի էր, բայց ստիպված էր մանր մուներ աշխատանքներ անել։ Հայերին նույնպես ծանոթ է այս ամենը։ Իդեպ հենց աքսորում են ճանաչել հայերին։ Պետք է իմանալ, որ շատ հայեր կան Սփյուռքից, որոնք հաստատվել են Մոնրեալում։
Երկիր է շատերի համար։ Մարդկանց համար, որոնք գալիս են աշխարհի 4 ծայրերից եւ որոնք դժվարին իրավիճակների միջով են անցել։ Այնպես որ հայերն ու հայցիները միանգամայն իրար հասկանում են։ Առաջին անգամ այստեղ եկա 2015-ին ու ցեղասպանության հուշահամալիրում դեմ հանդիման հանդիպեցի ողբերգության հետ, որ ապրել են հայերը։ Վստահեցնում եմ ձեզ, որ ամեն անգամ իմ Հայաստան այցելելն ինձ համար անսահման հուզմունք է, որովհետև մի ժողովրդի առջև եմ գտնվում, որի միջոցով կարող եմ ինքս ինձ ճանաչել։ Մի ժողովուրդ, որը որոշել է չմեռնել, դիմադրող ժողովուրդ։ Սա է ուղերձը, որ դուք հղում եք արար աշխարհին եւ մարդկությանը։ Եվ լինել կանադացի նշանակում է նաև լինել այն երկրներից մեկի քաղաքացի, որի խորհրդարանը առաջիններից էր, որ ընդունեց հայերի ցեղասպանությունը։ Ուստի, երբ այս ծաղիկը կրում եմ կրծքիս, ես հասկանում եմ, թե դա ինչ է նշանակում։ Ու միևնույն ժամանակ մի բան եմ ցանկանում ասել։ 2015-ին, երբ եկա այստեղ, իրող քաղաքական իրավիճակն այլ էր։ Հետո վերադառնում եմ Հայաստան 2018-ին։ Եվ ֆրանկոֆոնիայի կազմակերպությունը եւ ես անձամբ վկա ենք լինում տեղի ունեցած Թավշյա հեղափոխությանը, որի ազդեցությունը հայերի վրա զգում եմ տեղում։ Այս անգամ առաջին հանդիպումս երիտասարդների հետ էր, Թումո կենտրոնում։ Շատ լավ ֆրանսերեն էին խոսում, շատ կանայք էին ներկա։ Ու տեսա, թե որքան հպարտ են նրանք, որ հանդիսանում են Թավշյա հեղափոխության սերունդ։ Ես այնտեղ էի։ Դուք էլ էիք ներկա, ուրեմն տեսել եք։ Ինձ շատ հուզեց, որ երիտասարդներն ասացին, մենք Թավշյա հեղափոխության սերունդն ենք, եւ մենք պատասխանատվություն ունենք դրա հանդեպ։ Հայաստանն ավելի շուտ ֆրանսասեր երկիր է, քան ֆրանսախոս, բայց իհարկե մենք փորձում ենք դառնալ ֆրանկոֆոն ժողովուրդ եւ ֆրանկոֆոնիայի 17-րդ գագաթնաժողովը հյուրընկալել Հայաստանում, կարծում եմ չլսված բան է։ Այս դեպքում ինչպիսի սպասելիքներ ունի կազմակերպությունը մեզնից։ Հայաստանն իրական կամք է դրսևորել ֆրանկոֆոնիային անդամակցելու համար։ Կազմակերպությունը միավորում է պետություններ եւ կառավարություններ 5 աշխարհամասերում։ Նախ եւ առաջ 2008-ին Քվեբեկի համաժողովին Հայաստանն իր թեկնածությունն էր ներկայացրել, դիտորդ եւ ասոցացված անդամ դառնալու նպատակով։ Այնուհետև 2012-ին Քինշասայի վեհաժողովին Հայաստանը կրկին հստակ դիրք գրավեց եւ ասաց. մենք ցանկանում ենք լիիրավ անդամ լինել։ Սա նշանակում է, որ Հայաստանը միացավ ֆրանկոֆոն այս հսկա տարածքին, որի միավորողը ֆրանսերենն է։ Ու միաժամանակ հարեց այն համամարտկային արժեքներին, որոնք հենց ֆրանկոֆոնիայի կանոնադրության մեջ են սահմանվում՝ մարդու իրավունքների պաշտպանություն, միջմշակութային հարգանք։ Դուք միացաք ժողովուրդների ֆրանկոֆոնիային, լուծումների ֆրանկոֆոնիային։ Մենք ունենք լայնածավալ ռազմավարություններ ուղղված տնտեսության եւ թվային զարգացմանը։ Մեծապես հաճելի էր տեսնել, որ Հայաստանի վարչապետը ֆրանկոֆոն ՀԿ-ների համաժողովին ֆրանսերենով է ելույթ ունենում։ Եվ ես տեսա, թե ինչպիսի հաճույքով էր խոսում եւ արտահայտվում այդ լեզվով։ Եվ խոստովանում եմ, որ դա շատ դրական ալիք ստեղծեց բոլոր ֆրանսախոսների համար, որոնք ներկա էին այդտեղ։ Այսպիսով ես զգում եմ, որ հայերը Եվ դուք դրա հիանալի օրինակն եք։ Գիտակցում եմ, որ ֆրանսերենը նաև լեզու է ինքնաարտահայտվելու եւ աշխարհի հետ գործակցելու համար։ Ինչպես եւ մի շարք այլ լեզուներ, անգլերենը, ռուսերենը, որը դուք տիրապետում եք, դա որոշակի դիրք ձևավորելու միջոց է։ Եվ եթե կա մի բան, որ մենք շատ լավ գիտենք Հայաստանի վերաբերյալ, դա դիվանագիտական արտակարգ ընդունակությունն է, որը բոլորն են ողջունում։ Et qui est salué par le monde entier. Գագաթնաժողովը կլինի ոչ միայն Հայաստանի Հանրապետության անկախության պատմության առաջին խոշոր միջոցառումը, այլև ամբողջ մեր տարածաշրջանի։ Այս փաստն ինչ կտա ֆրանկոֆոնիային։ Alors, d'abord, ça me fait très chaud au cœur que vous disiez cela et que l'Arménie le vive ainsi.
Նախ սիրտը շատ է ջերմանում, որ այդպես եք ասում, եւ որ Հայաստանն այդպես է ընկալում։ Ճիշտ է, որ ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի մասնակցելը եւ այն հյուրընկալելը իսկապես նշանակում է ստեղծել ու ապրել մի նոր ժամանակահատված, որտեղ աշխարհն է հավաքվում։ Իսկ մենք այս պահին 84 երկիր եւ կառավարություն ենք, 5 մայրցամաքից։ Այսպիսով Հայաստանն ի սկզբանե դրսևորում է իր կամքը, իր հողի վրա հյուրընկալել այդ գագաթնաժողովը եւ դրան տալ իր մայրաքաղաքի անունը, որովհետև այն պիտի կրի Երևանի գագաթնաժողով անունը։ Դա բավական արտառոց բան է։ Եվ ինձ շատ դուր է գալիս տեսնել, թե ինչպես է Հայաստանը ներգրավում այդ գագաթնաժողովը հյուրընկալելու աշխատանքին, գերագույն մարմնից սկսած մինչև նախարարությունների աշխատակիցներ։ Դրանում ինքս եմ կարողացել համոզվել։ Ու նաև տեսել եմ, թե ինչ լրջությամբ եւ հանձնառությամբ է դա արվում։ Հայաստանն իսկապես ուզում է իր առաջնորդությունը վարել ֆրանկոֆոնիայի հսկա կառույցում։ Այն պահին, երբ արդեն գագաթնաժողովը կհյուրընկալեք, կստանձնեք ֆրանկոֆոնիայի կազմակերպության նախագահությունը 2 տարի ժամկետով։ Հայաստանն ուզում է օգտվել այդ առիթից, բեմ բարձրանալու համար, ցույց տալու համար իր առաջնահերթությունները։ Նախ եւ առաջ համընդհանուր արժեքների ստանձնման առումով Հայաստանի ընտրած թեման արտակարգ է՝ ապրել միասին, հարգելով համերաշխությունը, մարդասիրական արժեքներն ու բազմազանությունը, իբրև խաղաղության եւ բարօրության հիմք։ Ու միաժամանակ Հայաստանը ցանկանում է ցույց տալ իր հմտությունները տարբեր բնագավառներում։ Օրինակ, թվային տեխնոլոգիաների եւ նորարարության ոլորտում։ Տնտեսական ֆորումը, որը տեղի կունենա գագաթնաժողովից առաջ, սեպտեմբերի 10-ին, ֆրանկոֆոն տարածքի բազում տնտեսական գործիչների է միավորելու եւ շեշտը դնելու է ստեղծարար ու թվային տեխնոլոգիաների եւ նորարարության վրա։ Մեզ համար սա հոյակապ է։ Եվ բացի այդ, Հայաստանն իր նախագահության 2 տարիների ընթացքում ու դրանից հետո էլ կջանա այնպես անել, որ այս տնտեսական ֆորումը դառնա կանոնավոր հանդիպում, կջանա որոշ մոդելներով կիսվել անդամ կազմակերպության պետությունների հետ, որ այստեղ են ստեղծվել, ինչպես Թումո կենտրոնն է։ Եվ նորարարության մեջ այս ամբողջ ներդրումը, որ ստեղծվել է Հայաստանում, ֆրանկոֆոնիայի միացյալ մասի հետ, տեսնել Թումո կենտրոններ կրկնօրինակված եւ տարածված ամբողջ ֆրանկոֆոն տարածքում։ Անկեղծորեն ես կարծում եմ, որ ներգրավվածության ավելի գեղեցիկ ապացույց չի կարող լինել, ու միաժամանակ սա հաղթաթուղթ է Հայաստանի համար։ Սրանից շահում է ֆրանկոֆոնիան եւ սրանից շահում է Հայաստանը։ Հայաստանի կարևոր խորհրդանիշներից մեկը Նուռն է։ Այն ներառված է նաև 17-րդ գագաթնաժողովի տարբերանշանի վրա։ Այո։ Այն խորհրդանշում է խաղաղությունն ու բարգավաճումը։ Ձեզ խաղաղություն եմ նվիրում։ Հիանալի է։ Իդեպ Նուռն իր բոլոր հատիկներով արդեն իսկ համախմբման խորհրդանիշ է։ Ու կարծում եմ, որ սա դրականորեն է խոսում Հայաստանի մասին։ Որովհետև ինչ որտեղ դժբախտության մեջ դուք միշտ ցանկացել եք այս պետության վերակառուցումը եւ ժողովրդի դիմադրությունը երկխոսության միջոցով անել։ Երկխոսությամբ, միավորվելով։ Բացի այդ առնակարմիր գույնը կա, այնպես չէ՞։ Շատ գեղեցիկ է ըստիս։ Այնպես անել, որ այդ արյունը լինի կյանքի արյուն եւ որ կյանքը հաղթանակի։ Այս ամենի համար կարծում եմ ֆրանկոֆոնիան շնորհակալություն է ասում Հայաստանին։ Շատ շնորհակալություն։ Pour tout cela, je pense que la francophonie dit merci à l'Arménie. Merci beaucoup. Merci à vous. Ձեզ եմ շնորհակալ։ Իսկ ինչ է խաղաղությունը հենց ձեզ համար։ La paix, je dirais que c'est Կասեի, որ խաղաղությունն ամենաթանկ արժեքն է։ Ամենաթանկ արժեքը մարդկության համար, ժողովուրդների համար։ Եվ ես դա խորապես գիտակցում եմ, քանի որ երեխա ժամանակ տեսել եմ բռնաճնշումներ, եւ այսօր լինելով ֆրանկոֆոնիայի գլխավոր քարտուղարը, պիտի ասեմ, որ մեր կազմակերպությունը ամեն օր բախվում է խաղաղության, կայունության, անվտանգության արժեքներին։ Առանց խաղաղության չկա զարգացում, առանց անվտանգության նույնպես չկա զարգացում։ Մենք պետք է կառուցենք խաղաղությունը, ինչպես մի մշակույթ, ամեն օր։ Այն կառուցվում է երկխոսության մեջ, այն կառուցվում է դիմացինի եւ նրա մարդկության հանդեպ հարգանքի մեջ։ Այն կառուցվում է նաև մեր ունակությամբ, ասելու ուրիշն իմ մեջ է, իսկ ես ուրիշի մեջ։ Սա շատ կարևոր է, գիտեք։ Եվ սա շատ թանկարժեք ներդրում է։ Երբ ես Կանադայի գլխավոր նահանգապետն էի եւ գերագույն գլխավոր հրամանատարը, ես տեսել եմ նաև, թե ինչ աստիճանի կործանիչ են պատերազմները։ Օրինակ,
Առաքելություններ եմ իրականացրել շատ դժվարին վայրերում, որտեղ պետք էր նվաճել խաղաղությունը, պաշտպանության միջոցով։ Ես գնացել եմ նաև խաղաղապահ գործողությունների ծավալման վայրեր եւ հպարտ եմ տեսնելով, որ այն ամեն ինչի շնորհիվ ինչ արել եմ, ֆրանկոֆոնիայի կազմակերպության դիրքն ամրապնդելու համար, այսօր մեզ դիմում են, մեր ձայնը լսում են, մինչև անգամ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում խաղաղության պահպանման մասին խոսելու համար, պաշտպանության պարտականության եւ պատասխանատվության մասին խոսելու համար։ Ֆրանկոֆոնիայում կա նաև մի վճռական հռչակագիր այդ առումով, որը Բոնիֆացիուսի հռչակագիրն է։ Մեզ համար դա հիմնարար տեքստ է, որում խոսվում է ճգնաժամերի կանխարգելման եւ մարդկային անվտանգության մասին։ Ճիշտ ինչպես Բամակոյի հռչակագրում եւ մեր սկզբունքներում, մեր կանոնադրության մեջ խոսվում է իրավական պետության, ժողովրդավարության, իրավունքների եւ ազատության մասին։ Pour parler de la nécessité, je dirais, Այսպես է նաև որ խաղաղությունը կառուցվում է։ Այսպիսով չկա ավելի թանկ արժեք։ Եվ ես գիտեմ, թե որքան է Հայաստանը ֆրանկոֆոնիայում բարձրացնում այս տարածաշրջանի հիմնախնդիրները, խաղաղության եւ անվտանգության տեսանկյունից, որոնք լուրջ մարտահրավերներ են։ Ուստի Հայաստանը ֆրանկոֆոնիայում կարող է լսելի լինել եւ հանձին ֆրանկոֆոնիայի ունենալ համերաշխության եւ աջակցության հարթակ։ d'écoute, de solidarité et de renfort. C'est au fond de la terre. Խաղաղությունը հողից է գալիս։ Tout à fait. C'est vrai que la paix. Այո, միանգամ այն ճիշտ է։ Խաղաղությունը հողի մեջ է ու նաև մոլորակի խորքում, որը պետք է պաշտպանենք ու հարգենք։ Que nous devons protéger et respecter. Comment vivre ensemble? Ինչպես միասին ապրել։ Ինչ շատ է դուր գալիս, որ երիտասարդներն ասում են, ուզում ենք ապրել ազատ, միասին։ Միասին ապրելու կարգախոսին ավելացրել են ազատությունը։ Եվ պետք է ասեմ, ազատությունից ավելի թանկ արժեք չկա։ Là encore, il n'y a pas valeur plus précieuse. Ça donne du souffle. Եվ սա շունչ է տալիս։ Exactement. C'est un souffle important, la liberté. Ça donne du souffle. Այո, ճիշտ այդպես։ Ազատությունը կարևոր ուժ է, շունչ է։ Ազատությունն ամեն ինչ է։ Դա մտածելու ազատությունն է, ընտրելու ազատությունը, տեղաշարժվելու ազատությունը, ապրելակերպի ընտրության ազատությունը։ Այս ամենը կարծում եմ մենք կանայքս լավ ենք հասկանում։ Tout cela, je pense que Որովհետև մենք ստիպված ենք եղել նվաճել դա եւ շարունակում ենք այդ պայքարը։ Օրինակ, տղամարդկանց եւ կանանց միջև հավասարության մասին ռազմավարությունը, որ այստեղ Երևանում կընդունվի ու Երևանի անունը կկրի, շատ թանկ արժեք է, որովհետեւ դրա հիմքում ազատությունն է։ Ինձ համար այն հիմնարար իրավունք է։ Ես սերում եմ նաեւ մի ժողովրդից, որն ազատագրվել է ստրկությունից եւ որը պայքար է մղել հանուն ազատության։ Եվ ոչ միայն իր համար։ Գագաթնաժողովի նախապատրաստական ողջ ընթացքում դուք հայ քաղաքական գործիչների հետ ակտիվ շփման մեջ էիք։ Ինչ գնահատական կտաք։ Je pense que Գերազանց գնահատական կարող եմ տալ նրանց կամքի համար։ Նրանց գործելու, հյուրընկալելու կամքը եւ հաջողությունն ապահովելու կամքը։ Հայաստանը շատ լուրջ հաղթական արմավենի է շահել ֆրանկոֆոնիայի կազմակերպությունում։ Եվ մենք տեսնում ենք, արձանագրում ենք, որ Հայաստանի այս քաղաքական դասը շատ մոբիլիզացնող մի բան է տալու ֆրանկոֆոնիային եւ շատ մեծ կամք, շատ մեծ վճռականություն։ et au sein de la francophonie pour ça parce qu'on l'a vu. Եվ իմ վերջին հարցը. կարող եք ֆրանսերենին չտիրապետող հեռուստադիտողներին ֆրանսերեն 1 կամ մի քանի հետաքրքիր բառեր սովորեցնել, որպեսզի ցանկություն ունենան սկսել ֆրանսերեն սովորել։ Alors je pense que déjà on a nommé la liberté. Կարծում եմ, որ արդեն իսկ նշեցինք ազատությունը։ Ֆրանսերեն liberté բառը անգլերեն ասվում է liberty, libertad իսպաներեն, libertà իտալերեն, Ազատություն հայերենով։ Voilà, je connais pas. Ես ավելի գեղեցիկ բառ չեմ ճանաչում։ Ինչպես ասացիք? Azatutsion. Այո։ Այո։ Moi, vous savez, j'espère que Հուսով եմ, որ բավական հաճախ կհանդիպենք, որպեսզի կարողանամ յուրացնել հայերենը, որովհետև եթե կա մի բան, որին շատ է դուր գալիս ֆրանկոֆոնիայում, դա բազմալեզվության պաշտպանությունն է։ Ֆրանսերենը որպես գործելու լեզու է։ C'est-à-dire que notre combat Որպես միավորող օղակ, որպես լծակ, նաև պայքար է հանում բազմալեզվության, որովհետև չկա միջազգային ժողովրդավարություն առանց բազմալեզվության, առանց ժողովուրդների լեզուների ճանաչման, որոնք պահպանում են ինքնությունը։ Donc
Comment je peux vous dire merci? Ինչպես կարող եմ ձեզ շնորհակալություն ասել հայերեն? Շնորհակալություն։ Շնորհակալություն. Շնորհակալություն։ Շնորհակալություն. C'est beau parce que Շնորհակալությունը եւս շատ գեղեցիկ բառ է։ Mais on utilise le plus souvent. Բայց մենք ավելի հաճախ մերսի ենք ասում։ Տեսնում եք, մերսի բառում կա նաև ճանաչում, արժեքների ընդհանրության գաղափար։ Մենք իրար ճանաչում ենք։ Partage. Voilà, on se reconnaît. Merci, merci d'avoir. Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Մեր հյուրը ՖՄԿ գլխավոր քարտուղար Միկայել Ժանն էր։ Ցտեսություն։ Au revoir.